Turcian ayn yerkirne u hayere misht patrasten yeghel harvats stanal, bayts Posahay Karpis Zakharyana geradasel e voch te harvatsin dimanal, ayl harvats hastsnel. Da iharke, che vor na brnskamartik e, aynel inch brnskamartik. Karpis Zakharyan, legendar brnskamartik, Turkiayi u voch mertsavor aravelki bazmaki batsartsak champion, marzich. Oron Karpis, duc bnic polseci e te zer nahninere arevmetian Hayastani nahangnerits aystegh yekatsen. Hayres Bitlis senegaze. Bitlis senegaze bolis. Is mayrika? Mayres polisene. Bolis senaze. Hayrika minchev tsegaspanutyunn e yekel aystegh te heto. Shat bzdik e yes egazadene. Inchpes phrkvets ink'e tsegaspanutyan tarinerin hayrika. Tsegaspanutyan adene. Adică ce am chider gores? Inch gorți ca ner hairică, inch er masna ghituțeam. Germanagan, te spanadunu, ongaș hader. Divana gheter? Ce am chider inchinele, dar iner onaș hader sav, anges verșe, artem mahasav. Hairică sportsmen er zbavu ve sport. Ce, ce, ce. Anac vor egaze bitlise negaze hos, Anang sparm sparmelu arten zamanak ce unecas. Isk sportov zer vokhevorutyuna, khrakhusum er hayrika. Chein uzer es boksunem. Chein uzer. Hayrika mtatsum er vnasen tghai demkha. Ha, demkha sge. Uzumein inch darnak duk. Kuzen shta ashkhadenk durin oktagarallank. Ինչպես եւ ողորցան ողորմել։ Բայց դուք բոքսով էլ աշխատեցիք եւ ընտանիքի օգտակար եղաք։ Բոքսը վերջին եղավ։ Երբ սկսեցիք բոքսով զբաղվել։ 44-ինը սկսա։ Պատմեք, ինչպես հայտնվեցիք բոքսում, ինչպես բոքսը ձեզ համար բացահայտեցիք։ Անադենները շապատորերը գալսարայի խումբը բոքսի մրցումներ գլար։ Ben ca îngenerov tidelu gertenge, andeven boxintem papak mu eskisav. De proțume ik, de proțakan ik ai jamanak. Ana, den te proț gerteng. Esayan varjan eger, on gerteng. Naka gertarane on gertatsik, anges verse arten. Ամեն փանցկեցին կորզիմորջը սկսենք։ Գիտեմ դուք ընտանիքին օգտակար լինելու համար 5-րդ դասարանից թերթ կվաճառեիք փողոցում։ Թերթ չէ, թերթ կբաժնեի դուներուն։ Բաժնեի։ Դուներուն։ Հոստատարինը։ Աբոները եղար, անոնց թերթերը եղար, անոնք կերտայի կբաժնեի։ Այսինքն սովորում էիք, աշխատում էիք և դրա հետ զուգահեռ նաև սպորտով էիք զբաղվում, բոքսով։ Ինչպես ընդունեցին ձեզ այդ բոքսի խմբակը։ Սկզբում գիտեմ, որ չէին ուզում ընդունել, հա, նիհար էիք ասում են։ Չէին ուզել բոքսնելս։ Գուսեմ, որ քանի անգամ սրա կասիկ վրընտվեցանք։ Ինչի՞։ Թեթև մեկնեմ, հով պուշենը մի դերթամ։ Հիմա ես բոլորովին չէի ասի։ Հիմա չէի հանադեն։ Կարպիս Զաքարյանի վառ տաղանդը մարզիչները նկատեցին Գալաթասարայ ակումբի բրնցքամարտի խմբակում նրա պարապելու առաջին իսկ շաբաթների ընթացքում։ Թեև 14-ամյա հայ տղան նիհար էր ու հիվանդոտ, նրան շատ արագ հաջողվեց խմբում ուժեղագույնի տեղը զբաղեցնել։ 17 տարեկանում նա արդեն Ստամբուլի չեմպիոնն էր, 1 տարի անց հաղթեց Թուրքիայի առաջնությունում։ Այդ ժամանակ նա հանդես էր գալիս մինչև 48 կիլոգրամ քաշայինների խմբում։ Կարպիսին անվանում էին Քարե Բրունսկ, ու նա իսկապես վաստակել էր այդ կեղծանունը կրելու իրավունքը։ 1949 թվականին Թուրքիայի ազգային հավաքականը առաջին անգամ մասնակցեց Եվրոպայի առաջնությանը, ու մեր հայրենակիցը ջախջախեց իր իսպանացի հակառակորդին։
Ողջ Թուրքիան այդ օրերին հպարտանում էր իր հայազգի քաղաքացիով։ Զաքարյանի վրա ուշադրություն դարձրեցին պրոմոութերները, նրան առաջարկեցին հանդես գալ պրոֆեսիոնալ ասպարեզում։ Մարզիկը համաձայնվեց, դառնալով Թուրքիայի դրոշի ներքո հանդես եկող առաջին պրոֆեսիոնալ բռնցքամարտիկ։ 1950-ին կարպիսը պրոֆեսիոնալերին դուրս եկավ պարտություն չտեսած ալժիրցի Ալի Ամրանի դեմ մենամարտելու։ Հակառակորդը իհարկե ջախջախվեց։ Ու թեև 1957-ին պոլսահայերի կուրքը չկարողացավ նվաճել Եվրոպայի չեմպիոնի տիտղոսը, նրա հաջողություններով հնարավոր չէր չհպարտանալ։ Կարպիսը նոկաուտի էր ենթարկում Եգիպտոսի, Լիբանանի, Սիրիայի, Արգենտինայի բացարձակ չեմպիոններին։ 1964 թվականին մեր հայրենակիցը ճանաչվեց ողջ մերձավոր արևելքի ուժեղագույն բռնցքամարտիկ։ Չեմպիոնական այդ տիտղոսը նրա սպորտային կարիերայի բարձրակետը եղավ։ Դե դա սկզբում սիրողական բոքս է։ 48-ին անկարակացինք, ոնդեղը Ախոյանության մուրցունները կատարվեցավ, Ախոյանեղը։ Չեմպիոն, Թուրքիայի, ողջ Թուրքիայի չեմպիոն։ 48-ը, 49-ը, 50 հանգեցվեցի պրոֆեսիոնալ եղանք։ Դուք Թուրքիայի պատմության մեջ առաջին պրոֆեսիոնալ բոքսերն եք եղել։ Այո, Արանք Սենգուր։ Ինչու էր պրոֆեսիոնալ կարիերան ձեզ համար ավելի հետաքրքիր, նյութական գործոններ էստեղ գլխավորը, այսինքն ավելի շատ փող կար մեջը։ Նյութական չեմ կարծեր, անունը անանգ է, համա անանգ չէ, սա պատկեր է գաղ, ասիկա իմ հակարագործը սեղած է Բոբան, անունն է գրված է, Ալի Մելեք և այլ, Բոբան իմին հակարագործը սեղած է ժամանակին, վերջը դղան զինվորը ազատենը բոլիս է երե, հայրը եսերը, որ պանիմը պետքություն ունենասն է, կնա գարբիսը դես, գարբիսը կեզ է, ոմեն դես այդ, օգտակար գլլը։ Թե եվ ինչ ժամանակին ծեցել է։ Բայց պետք է ծերկես եկած պարերը, ուրի ժամանակին, դարիներ անցավ, աս ավիշը իմ բաբային անունը կա, իմ անունուս կա, ամմուրծում իմ պանն է, չեմ որձած դարիներ վերջը, անեկա մեկ ընգերոշ պետ միասին խրգեր է։ Լավ հիշողություն է։ Ձեր ամենամեծ ձերկ բերումները բոքսում որոնք են եղել։ Արժանտին մուրծում առած եմ, Բուենոս Այրեսի մեջ, Ֆրանսայի մեջ, Գերմանիայի մեջ, Լիբանանի մեջ, Եգիպտոսի մեջ։ Եվ ձեր ամբողջ կարիերայի ընթացքում ընդամենը երկու անգամ եք պարտվել։ Երկու անգամ ամատոր եղած ադեն սա, կայ մեր երկու հատ պարտություն գրած եմ, ամա հանգես վերջը միշտ սաղեք կացած է։ Գիտեք, այդ տարբեր բռնցքամարտիկներ տարբեր կերպ են տանում պարտությունը։ Դուք պարտությունից հետո հեշտ էիք վերականգնվում և նորից կամ գտնում ռինգ դուրս գալու համար։ Պարտությունը գրած ադենս, անչոր գնեղվի սկոր, գողոզի սկոր, գուզես կորոր, փոխվրեժի մուրցումին պետք եղացնեն ես ձեզ ու ձեզ կամ ձեզ։ Դե ձեզ հաջողվում էր ծեցել սովորաբար։ Պարոն Կարպիս, ձեր մայրիկը գալիս էր, որպես հանդիցատես ձեր մարտերին, հետևում էր։ Խեղդ գինը մեկ մուրցում է դարացեմ, անգես վերջը, մանչը սսապ ինձ մեմ ունամու դանիր, ինչ կլլա ասապ։ Սիրուն չէ հարգավ անդեղը զավագտ կտեսնած գր գամխունքը գմատի գոր, մեկտեղ գմատի գոր, արուններում ես կտեսնագոր կեզ անդեղը։ Դյուրն չէ։ Իսկ հայրիկը գալիս էր։ Հայրս չէ, չտեսավ, մահացած էր արդեն։ Պարոն Կարպիս, դուք նաև հանդես եք եկել հայկական Թաքսիմ ակումբի կազմում։ Այո։ Պատմեք, դա ինչ ակումբ է։ Միայն հայեր են։ Հայեր, հայեր, ամա արգավ ծուրկ ագա,
Mina kai ches knarpam ir stvelki astegh mina kai bidil laselov Taksim sportain akumba himnadrvel e Istanbuli hay hamayinki kogmits 1940 tvakanin Այն ստեղծվել էր երեք հայկական մարզական միությունների՝ Նոր Շիշլի, Ատեշի ու Կալեի միավորման արդյունքում։ Հետ պատերազմյա տարիներին ակումբի բրնցքամարտի խմբակը ողջ երկրում ուժեղագույններից մեկն է եղել։ Այժմ 78 տարվա պատմություն ունեցող հայկական ակումբը ավելի շատ հայտնի է իր ֆուտբոլային թիմով։ Այդ թիմում ժամանակին խաղացել են թուրքական ֆուտբոլի այդպիսի հայազգի աստղեր, ինչպիսիք են Կարո Համաչողլուն, Կարպիս Իստամբուլողլուն, Ջորջ Փափազյանը։ Թաքսիմի ֆուտբոլի թիմի հիմնական կազմում խաղացել է ժամանակին նաև Ակոս Թերթի հիմնադիր Հրանտ Դինքը։ Այժմ ֆուտբոլից բացի ակումբը մասնակիտանում է նաև բասկետբոլում ու վոլեյբոլում։ Թաքսիմը ունի սեփական մարզադաշտը, որը գտնվում է Ստամբուլի հայաշատ Բեյողլու թաղամասում։ Թեև հիմա Թաքսիմում հայերից բացի խաղում են նաև թուրքեր, քրդեր, հույներ ու հրեաներ, այն այժմ էլ երկրում հայտնի է հենց որպես հայկական ակումբ, ու շատերի մոտ հիմա էլ ասոցիացվում է Կարպի Զաքարյանի անվան հետ։ Պարոն Կարպիս, այստեղ ձեզ Թուրքիայում որպես հայի ճանաչում էին, բոլորը գիտեին, որ դուք հայ եք։ Հարգալի ջանամ, անունս չեմ փոխացել, Կարպիս Զաքարյան։ Զաքարյան։ Շատերը ազգանունը փոխում էին, որ չերևա, որ հայ է, դուք չեք փոխել։ Չէ, ամենամարդ գիտեք, որ ինձ հայ լոց։ Ոչ մեկ երբեք չի առաջարկել ձեզ փոխել ազգանունը։ 1948 թվականին բողոմբեականներում ուրցումներ եղավ, մեզ կամպ առաջին, ամիս կամպը գմարզվեիք, որտեղ խումբին ընդրվեցանք, Ֆեդերացիոնի նախագահ Գարբիսով քեզի Գալիբ Զաքարյան են գսավ։ Գալիբ թուրքական անունը։ Գալիբ Զաքարյան, Գարբիս Զաքարյան։ Գալիբ Զաքարյան, հա։ Ես աստոպտարիսի Գարբիսուլլալով խան գորիմա գսի, ինձ Գալիբ պիտին է գսի, առակպանչը, չէ առակպանչը մունտունուրը, չէ ժանում գադակն ենք կուրսավ, նայեցավ կիչ շլար գոր, գադակն ենք կուրսավ։ Փորձ էր անում, ստացվեց, ստացվեց։ Հարյա, հարյա։ Իսկ երբ մեկնում էիք արդ երկիր մրցումների, հանդիպումների, մարտերի, տեղի հայերը հավաքվում էին ձեզ ոգևորելու համար։ Հարգա։ Այ պատմեք ինչպես էր, ինչ հիշողություններ կան դրա հետ կապված։ Ասեղ սկեստը կետին չեր ինար, մարզական բալադը գարանադները։ Նեցուն գլլար, ամպոշ հայերը ուխային բորալու գանչելու համար։ Պատկերացնում եմ հայ համայնքում ինչ ոգևորություն էր լինում ձեր հաղթանակներից հետո, ոնց էին ձեզանով հպարտանում։ Ուսերում որակերտայի։ Դունուս, նստած դունուս արդեն մարզական բալադին թիմացի փողոցին մեջն էր, շատ մոտ էր։ Անակադեմներ եղա, կե ես իմ մրցումից ներս չարին ինձի։ Մրցում ունիմ, մրցում գիտնեմ, եկե ու Գարբիս Թեմուսեր եմ մուդերը ներս, Գարբիս Թեմուսեր եմ մուդերը, ես եկա բիտում։ Բոլորը ասում են, որ իրանք են Կարպիսը մտել է։ Կանյատ Կարպիս կարպիսը։ Իսկ իսկական Կարպիսին չէին թողնում։ Ես շնայեցան, աղեկաս ես դուն գերտամ ինդորն է դունը մի դիկան մի դարնեն։ Դուք առանց ինձ անցկացրեք։ Ճամպայեն վերատացան, եգուր։ Իսկ արդ երկրում տեղի հայերը, տարբեր երկրներում, գալիս էին ոգևորելու։ Հարգավ, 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 աղեկին հայ գուկար, ուժդալու համար, բորալու գանչելու համար։ Հայերեն կգորային։ Հայերը, հայերը, զարգ, զարգ։ Սպորտային իր կարիերայի ընթացքում Կարպի Զաքարյանը ռինգ է դուրս եկել 251 անգամ ու միայն 2 անգամ է պարտվել։ Նրա մարտերի ժամանակ անգամ ամենամեծ մարզահամալիրների դահլիճները լեպլեցուն էին լինում։ Բուենոս Այրեսում, օրինակ, հայ մարզիկի մենամարտի 30,000 տոմս էր վաճառվել։ Պրոֆեսիոնալ ռինգից Զաքարյանը հեռացավ 1966 թվականին, 36 տարեկանում անցնելով մարշչի գործին։ Նա մեծ նվաճումների հասած սաներ է ունեցել, նրանցից ամենահայտնին Եվրոպայի չեմպիոն Ջամալ Քամաչին էր, ով իր կարիերայի ընթացքում ոչ մի անգամ չի ենթարկվել նոկաուտի կամ նոկդաունի։
Legendar Marzik u Marzich Karpi Zakharyani masin Turkiayum vaveragrakan filmer en nkarahanvel, dran nvirvats 3 girk e hratarakvel. Antsas tari Istanbulum haytni lragrogh Emin Atemela grel e Ur es im karo kentsagrakan girkhe, vorë patmum e aghkat hay patani Karpisi u italatsi gegheckuhi Ersiniayi siro masin. Ait zuykh Istanbulum orinakelinerits mekn er, bolorn eyn zghtum irents nmanvel. Այժմ իր սիրած տիկնոջը կորցրած նախկին չեմպիոնը 88 տարեկան է։ Տարիքին հակառակ նա առույգ է ու նույնիսկ շարունակում է մարմնամարզությամբ զբաղվել։ Պարոն Կարպիզ, պրոֆեսիոնալ կարիերան ավարտելուց հետո դուք մարզիչ դարձաք, հա՞։ Այստեղ Թուրքիա մեջ բոքսի մեջ հասնելիք տեղ ամենն աղեկ տեղ ուրեն է հոնասածում։ Իսկ ինչ եք կարծում, եթե այլ երկրում ապրեիք, ուր հային ավելի հեշտ է ինքնադրսևորվել, ավելին կհասնեիք, թե չէ։ Չէ, ավելին, նույն բանին դա երթար։ Խնդիր երբեք չեք ունեցել ձեր հայ լինելու հետ կապված։ Գլլար, չլլանը, չլլար, գլլա, քրիստոնյա ես, հայ մն ես, ելլաս կոր, գմորչես կոր, դաջիքներուն ես, Գյաուրը, գյաուրս։ Կասային այդպես։ Գյաուր։ Ամա անանգլալով նորեն պետի հասրացենք։ Լավ էլ ստացվում էր ձեզ մոտ։ Պարոն Կարպիզ, գիտեմ, որ հայ մյուս բրոնզկամարտիկների հետ էիք դուք ծանոթ, ընկերություն էիք անում, Ենգի Բարյանի հետ էիք ծանոթ, հա, ո՞նց էք ծանոթացել։ Ենգի Բարյանին հետ միասին Գերմանիա ծանոթացա։ Իսկ հիմա դուք հետաքրքրվում եք հայ բրոնզկամարտիկների հաջողություններով, դե ունենք լավ բրոնզկամարտիկներ, հա, Արտուր Աբրահամյան, Վիգ Դարչինյան եւ այլն, հետևում ենք նրանց գործունեության հաջողություններին։ Ծանոթ եք իրենցից մեկի հետ։ Չեմ ծանոթացած, բայց իմացածը։ Ժամանակակից բրոնզկամարտը հիշեցնող մարտարվեստները հայերի մոտ տարածված են եղել դեռևս մեր թվարկությունից առաջ։ Հայտնի է, որ 385 թվականին հայոց արքավարազդատը հաղթել էր Աթենքում կայացած օլիմպիական խաղերում ճանաչվելով լավագույն բրոնզկամարտիկ։ Նորագույն պատմության մեջ բրոնզկամարտը որպես մարզաձև տարածում ստացավ Կոնստանտնապոլիսի հայկական ակումբներում։ Դա 19-րդ դարի վերջում էր։ Բրոնզկամարտի այժմ դասական համարվող ձևը Հայաստանում սկսեց տարածվել 1910 թվականին, երբ Առաքելյան ազգանունով մի հայ վերադառնալով Լոնդոնից հիմնեց հայրենիքում բրոնզկամարտի առաջին խմբակը։ Հայկական բրոնզկամարտին համաշխարհային փառքը վերադարձրեց Վլադիմիր Ենգիբարյանը։ Նրան համարում էին խորհրդային բոքսի ինտելեկտուալ ոճի հիմնադիր։ Ենգիբարյանը Եվրոպայի երրակի չեմպիոն է եղել, օլիմպիական ոսկի է նվաճել։ Խորհրդային բրոնզկամարտի լեգենդ էր նաև Իսրայել Հակոբկոխյանը։ Նա աշխարհի չեմպիոն դարձած առաջին հայ բրոնզկամարտիկն էր, 3 անգամ ճանաչվել է Եվրոպայի չեմպիոն։ Աշխարհի ու Եվրոպայի առաջնություններում հաղթել է նաև Նշան Մունչանը։ Նա հանդես էր գալիս թեթևագույն քաշային խմբում։ Պրոֆեսիոնալ բրոնզկամարտում մեծ հաջողությունների են հասել արտերկրում ապրող մեր հայրենակիցներից շատերը։ Արտուր Աբրահամը աշխարհի չեմպիոն է եղել IBF ու WBO վարկածներով կիսաթեթև քաշային խմբերում։ 3 անգամ ճանաչվել է Գերմանիայի լավագույն բրոնզկամարտի։ Նրան հեշտությամբ հաջողվում է արդարացնել իրեն մամուլի կողմից նորված Արթուր Արքա մականունը։ Ավստրալիայում բնակվող, բայց Հայաստանի դրոշի ներքո հանդես եկող Վախթանգ Դարչինյանը աշխարհի չեմպիոն է եղել WBC, WBO, IBO եւ IBF վարկածներով։ 3 քաշային կարգերում նվաճել է չեմպիոնական 8 գոտի։ Բելգիայում ապրող վիրահայ Ալեքս Միսկիրչյանը կիսաթեթև քաշային խմբում Եվրոպայի չեմպիոնի տիտղոսը պաշտպանել է 3 անգամ։ Ճանաչվել է Բելգիայի լավագույն բրոնզկամարտիկ։ Սարսափ կեղծանունը ստացած Վանես Մարտիրոսյանը Կալիֆոռնիայում է բնակվում։ Նա նվաճել է WBA վարկածով աշխարհի չեմպիոնի գոտին։ Գերմանիան է ներկայացնում պրոֆեսիոնալ բրոնզկամարտիկ Կարո Մուրատը, Եվրոպայի չեմպիոն է եղել EBU վարկածով։ Սյուզի Քենտիկյանը նույնպես Գերմանիայում է հանդես գալիս։ Նրան կանանց թեթև քաշային խմբում աշխարհի չեմպիոն են ճանաչել WBA, WIBF եւ WBO ֆեդերացիաները։ Մարտհասպան Թակուհի կեղծանունը կրող այդ օրիորդին Աֆարի Իտալիանի իտալական պարբերականը մոլորակի ամենասեքսուալ կին բրոնզկամարտիկ է անվանել։ Պարոն Կարպիզ, ինչպես է ձեր դասավորվել ձեր անձնական կյանքը։ Ես գիտեմ, որ ձեր կինը իտալուհի էր եւ ձեր
Սիրո մասին անգամ գրքեր գրված կան։ Դիգինես այդ շատ երդասատ եղազատերը, բուզդիկ եղազատերը, իմ աշխատած ձևս դունելնին հոներ, գանցներ գերտար, այգաս անցածատերը, շտե մանցներ աստեղ են, գանցից գոր չեմ գնալ գոր աշխատիլ եվ եսե, անդեղ են ծանոթացանք, դարիներով միասին էինք դարիներով, վերջը ժիմ անցածավ, մահացավ։ Զավակներ ունեք, ինչով կզբաղվեն։ Երկու զավակ ունեմ, մանց զավակ ունեմ, մեկ հատը հոստեղն է, պուշի չել ազեր, հիվանտանոցը դարեներով աշխատեցավ, մյուս մանչս Ամերիկա է, անդիկա է ժամանակին աչիկան մեր է սենել ավկնացոն, հոնդեղը մնաց։ Իսկ սպորտով կզբաղվեն, բրնցկամարտով կզբաղվեն, կհետաքրքրվեն։ Աստեղի մանչս պանգխար, ձովի կնտակ։ Ոտերպոլ կասենք մեզ մոտ։ Մեզ մանչս Ամերիկա է ողը պանգն է, տեկվանդո եվ այլն նանանք։ Պարոն Կարպիս, Հայաստան եղաց եք երբև է։ Արիտը չէ եղաց, շատ գպապակի որ Ենգի Բարյանն էտ միասին Հայաստան ընկերությունն ենք, ամա պաղթը չէ ավ։ Ենգի Բարյանը ցավոք վաղուց արդեն չկա, բայց Կարպիս Զաքարյանը միշտ մեր իմացած Կարպիսն է, ամրակազմ, առողջ, ես հույս ունեմ, որ դուք դեռ կգաք Հայաստան և հայ հանդիսատեսը ձեզ հետ ծանոթանալու առինդ դեռ կունենա, հենց դա եմ ձեզ մաղթում, առողջ եղեք։ Եվ այսպեսի մի ավանդական նվեր ունեմ, հայկական արցախյան 15 տարվա կոնյակ, որը կոչվում է աշխարհի հայերը մադատով, ընդամենը 42 օրինակով և մեր հաղորդման հերոսների համար, որպես հիշատակ ձեզ, կհամտեսեք։ Շատ շնորհակալ եմ, ինձ համար մեծ նվեր մնացիք է։